Այդ մեկը աչքս մնացել է Աշոտ մեքենայի վրա։ Այսինքն։ Սաֆտով գիտես ինչ չեր կարան կանենք, որ իրանք իրանք սաֆտով չեն կարան անեն։ Ինչ։ Հեսա կասեմ։ Տակ շտո կարևոր չի սովետ տականա թե ֆիրմա, մեկա ճոգնախումա որ էդի հայտղում աշնայա։ Հայտղում աշնայա։ Հայտղում աշնայա։ Հայտղում աշնայա, մեկա ճոգնախումա որ էդի հայտղում